Պետական գործչի համբավ ունեցողը կամ այդ դերին հավակնողը այս հարցում ունի մեկ խնդիր. կարողանալ տարբերակել սուբյեկտիվ համակրանքը կամ հակակրանքը պետականորեն կործանարար վարվելակերպից։ Ի դեպ, Նիկոլը հանրային դիսկուրս փոխելու եւ թեմա շեղելու մեծ վարպետ է։ Հայաստանի անվտանգային միջավայրը գնալով ավելի է խստանում։ Խաղաղության բաղձալի թերթոնն այդպես էլ չեն վավերացնում Բաքվում։ Թուրքիան եւ Ադրբեջանը շարունակում են զորավարժությունները, բայց Նիկոլը հանրային խոսույթ է նետում չափազանց վտանգավոր մի թեմա, որը կարող է էլ ավելի խորացնել ներհայկական, ներհայաստանյան հասարակական վիհը, դեռ չեմ խոսում հայ եկեղեցուն հասցվող վնասի մասին։ Վեհափառը կուսակրոն է թե ոչ, գլխավոր հարցադրումը։ Փաստեր ունեք, խնդրեմ, ներկայացրեք համապատասխան մարմնին եւ ապացուցեք։